Օգոստոսի 1-ին Dundee Precious Metals կապան ընկերության աշխատակիցները կրկին ջեղաց հանգստյան համալիրում էին։ Սա ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանի խոստացած հանգստյան երկրորդ օրն էր, որն իսկական ընտանեկան տոն դարձավ։ Մի քիչ ուշացումով այս մեկը ստացվեց, եղանակի աննպաստ լինելու պատճառով հետաձգեցինք այսօրը, բայց եւ այնպես ստացվեց քեղեցիկ եղանակի այսօր եւ ոնց որ դնում եմ այսօր շատ ավելի մարդ կա։ Մենք խոստացել ենք, որ երկու անգամ պիտի ենք, որպեսզի ան որ չկարողանա հանգարց առաջինի մասնակցի, երկրորդի մասնակցի։ Նորից ասեմ, ընտանիքը շատ կարևոր բան է, նամանավանդ որ ասենք շատ փոքր երեխա կան մեր Dundee այսպես կոչված ընտանիքի մեջ, եւ ես ուզում եմ այդ երեխեքը առիթ ունենան, միասին շփվելու, միասին խաղալու, լողանալու, ծանոթանալու եւ ինչու՞ չէ հաճույքով ժամանակ անցկացնելու իրար հետ։ Իմ ընտանիքս էլ այստեղ է, այսօր բարեփախտաբար գինես երեխեքս տեղ են եւ շատ ուրախ եմ։ Այս անգամ Հրաչ Ջաբրայանը նույնպես ընտանիքով էր։ Նրա դուստրերն ու կինը բոլորի պես ուրախանում էին։ Տարվա մեջ շատ միջոցառումներ են լինում, բայց այս երկու օրն առանձնացա մնացածներից, ասում են կոմբինատի աշխատակիցները եւ ավելացնում. Պատճառն այն է, որ հավաքվել են ընտանիքներով։ Իհարկե հաճելի է, որ տնօրեն ես ձեւի միջոցառումները ձեռնարկում իր աշխատողների հանգիստ կազմակերպելու համար։ Մեր հասկացողության մեջ հանգստանալ քիչ ենք մենք մեզ թույլ տալիս, տրամադրում, քանի որ ամեն ինչը կապում ենք հոգսերի եւ ժամանակ չեն գտնում։ Իսկ որ ինքը արդեն ամբողջությունը կազմակերպում է, իհարկե աշխատողները հանգստանալով ավելի առույգ են իրենց զգում եւ աշխատանքի տեղում եւ շրջապատում եւ ամենուրեք։ Մեծ նշանակություն ունի կազմակերպել այսպիսի միջոցառումները։ Շփվում են, ծանոթանում են, հանգստանում են առօրյա հոգսերից։ Հաճելի միջոցառում է։ Ընտանեկան միջոցառում առաջին անգամ, երկրորդ անգամ է։ Առաջին անգամ երկու շաբաթ առաջ էր։ Հա, շնորհակալություն այսպիսի միջոցառման համար, երեխաները լողանում են, մայրիկներն էլ հանգստանում են հոգսերից։ Ես ուրախ եմ, որ հայրիկս աշխատում է այս գործակալությունում եւ ուզում եմ, որ ամեն տարի սեն միջոցառումներ լինի։ Հենց ոմա շատ հետաքրքիր է, շատ լավ է անցնում, ուրախ անցնում։ Ուրախ եմ, որ իմ հայրիկս տեղ աշխատում, որ կարողանա մենք սենց միջոցառումների մասնակցեն։ Շատ լավ տպավորություն եմ ստացել, շատ։ Տեղը շատ լավ է, շատ հարմարավետ է։ Ծառերի տակ էլ հովա, կարևոր է դա։ Երեխաների հետ բոլորով հավաքվել եք, որ իրար հետ ծանոթանաք, իրար հետ լավ օր անցկացնեք։ Հենա բոլորն եկան լաբորատորիայի աշխատողներն են։ Անկախ բարձր ջերմային ֆոնից ներկաները լիարժեք հանգիստ անցկացրեցին, երեխաները լողացան, տղամարդիկ ֆուտբոլ խաղացին, իսկ կանայք մի լավ զրուցեցին։ Հրաչ Ջաբրայանն էլ խոստացավ, որ միջոցառումն ավանդույթ կդառնա։ Հայ հեղափոխական դաշնակցության կապանի երիտասարդական միության Ռոստոմ խումբը կազմակերպել էր հուշի երեկո նվիրված Լիսբոնում նահատակված 5 հայ երիտասարդների հիշատակին։ Համերգին հրավիրվել էին երիտասարդներ Քաշաթեղից եւ Լիբանանի Զավարյան ուսանողական միությունից։ Մենք միշտ նշում ենք, Լիսբոնի տղաներին, անցյալ տարի ելենք մեծ նշել մշակույթի փոքր դահլիճում, պալատի փոքր դահլիճում։ Հիմա բացօթյա ուզում նշեք, որ ավելի շատ մարդ հավաքվի, ավելի ծավան ունի։ Նպատակն ունենա, որ ներկայացնեք հանրությանը Լիսբոնի 5 տղաների քաջագործության ազնազողության մասին։ Հնչեցին հայրենասիրական ու ազգային ազատագրական երգեր, խոսեցին Լիսբոն 5-ի կատարած անձնազոհ արարքի մասին։ Արաք Հասաբյանը Լիբանանից է, այս օրերին իր ընկերների հետ Քաշաթաղում ճամբար են հիմնել։ Մենք շատ ուրախ ենք, որ աս ցերնալգին ներգայանք, մանավանդ որ մենք գալ Լիբանանն եղած ենք, մեր խումբն ապոլոր Լիբանանի երիտասարդական միության անդամ եղած է եւ Լիսբոնի դրակնալ եղած են երիտասարդական միության անդամ։ Իրավ հպարտանալի զգացում ունե, որ մենք հայրենիքի մեջ այսպես ցերնալգի մեջ ներգա գլանք։ Աս դրոս հրած ակտը, այսինքն ես բարեր չունեմ որ պատասխանեմ, որովհետեւ աս դրակը սկսեմ արդեն գիտեմ, որ իրենք գերտան եւ ինքնին միտի ասենք աչենքի մեջ ռումպերի դակ բահեին։ Այսինքն չկար երկրորդ արիթմը, որ գնային փախել կամ շենքը միան կրավել, չէ, իրենք սկսեցին հայտնած էին եւ գիտեին, որ աչենքը բի բայտեսին են։ Հետևաբար մենք միան ասնոց գնանք հարկանք կսել, որովհետեւ ամենասուղ, ամենատանգը, որ գա իրենց ցանկն է, իրենք նվիրեցին արդեն։ Արաք Հասաբյանը բարձր է գնահատում կապանցի երիտասարդների նախաձեռնությունն ու նրանց նվիրվածությունը իրենց ավակ ընկերների հիշատակին։ Արայի կարծիքին է նաեւ Քաշաթաղի ներկայացուցիչ Կարեն Մարտիրոսյանը։ Գտնում երկու ձևով պատասխանեմ հարցուն։ Առաջինն է, որ եթե այդ դրակը ասենք այսպեսի ակտ մը չնային,
դժվար որ ասենք մենք այսօր շարունակենք մեր դարած գործմանավանդ Արցախի մեջ, բայց մյուս կողմեն էլ ցավալի է որ ասենք մեր երկրի մեջ գրեսնանք այսպիսի դժբախտություններ եւ բաներ, եթե ով մնեղված գսկան, որովհետեւ աս դրակը ակտը ըրին, բայց դակավին ասենք մենք հայրենիքի մեջ չունենք այդ մեր երազած հայրենիքը, հետեւաբար երկու կողմեն այսինքն թե լավ է եւ թե քեշը պատահածը։ Այսօրվա տոնակատարությունը թող դաս լինի մեր սերունդներին, մեր երիտասարդներին, ովքեր այսօր կմասնակցեն այս միջոցառմանը, որ այդ հինգ տղաները, որ գնացին Լիսբոն զոհվեցին, չգիտեմ ճիշտ էր թե սխալ, շատերը կասեն ճիշտ էր, շատերը կասեն սխալ էր, բայց տղաները իրանց հոգու սրտում ճիշտ էին ու արեցին։ Դատողությունը թողում եմ երիտասարդներին ու կարծում եմ, որ այն երիտասարդները, ովքեր մի փոքրիկ նշույլ ունեն հայրենասիրության, այդ նշույլը այս տղաների սխրագործեմ կմեծանա ու կդառնա հայրենասիրական մեծ գործ, որը իրանց ամբողջ կյանքի ընթացքում կուղեկցի։ Համերգի վերջում ցուցադրվեց Լիսբոն 5-ին նվիրված տեսաֆիլմ։ Կապանի արվեստի պետական քոլեջի տնօրեն Լիանա Հակոբյանի վաստակած հանգստի անցնելու պատճառով այս սեպտեմբերի 1-ին քոլեջի ուսանողներին կդիմավորի արդեն նոր տնօրեն։ Օգոստոսի 1-ին Կապանի արվեստի պետական քոլեջի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար են նշանակվել Կապանի համար 2 երաշտական դպրոցի արդեն նախկին տնօրեն Վարդան Քոչարյանը։ Այսօր նրա առաջին աշխատանքային օրն էր քոլեջում։ Պատասխանատվության զգացում կա շատ մեծ։ Երբ որ ես ուսանում էի այստեղ, այն ժամանակ Բալասանյանն էր տնօրենը, հետո Մարտիրոսյան Ռոման, իսկ հետո Լիանա Գրիգորևնան։ Ուրեմն ես ուսանողի ինձանից վեր ես չէի պատկերացնում, որ կարող եմ մի օր գա, որ ես ինձ կառաջարկի ստեղ աշխատել։ Ես ուղղակի պատասխանատվություն ենքանա, որ այդ գործը, այդ մարդկանց գործը կարողանամ նորմալ շարունակեն և այն ինչ-որ թողել են ստեղ մի բան ավելացնեն։ Իսկ կարծում եմ, որ հաստատ կավելացնեն։ Վարդան Քոչարյանը Կապանի համար 1 երաշտական դպրոցի ժողովրդական նվագարանների բաժինը ավարտելուց հետո 1982 թվականին ընդունվում է Կապանի նախկին երաշտական ուսումնարան, որը ավարտելուց հետո նաև 3 տարի դասավանդում է այստեղ, իսկ 1989 թվականին ծառայությունից հետո սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, 1996 թվականից նշանակվում է Կապանի համար 2 երաշտական դպրոցի տնօրեն, որը ղեկավարել է 19 տարի։ Դպրոցի աշխատանքը մի քիչ ուրիշ է, կառավարման սխեման ուրիշ է, այստեղ մի քիչ ուրիշ է։ Պատրաստ եմ ես դրան, ես ինձ հոգեբանորեն էլ տրամադրել եմ աշխատելու։ Այն կոլեկտիվն է, լավ կոլեկտիվ է, ինձ թվում է մեր աշխատանքը համատեղ կստացվի։ Ես իմ դպրոցի ծահագին մասնագետներ ունեմ, որ համատեղության կարգով այստեղ աշխատում են, մոտ մի 7 դասատ ունեմ, որ այստեղ աշխատում են, իսկ մնացածն էլ իհարկե քաղաքի մանկավարժներ են, քաղաքի մասնագետներ են, քաղաքի դասախոսներ են, մենք իրար աշխատանքի երևի թե քչից շատից հերակայից ծանոթ ենք։ Անդրադառնալով Կապանի համար 2 երաշտական դպրոցին, Վարդան Քոչարյանը նշեց, որ չնայած այլևս այնտեղ չի աշխատում, բայց միշտ պատրաստ է աջակցել հարազատ դպրոցի աշխատանքներին։ Քաղաքապետի կարգադրությունը պաշտոնակատար է նշանակվել հենց այդ նույն հիմնարկում, հաստատությունում աշխատող մեր տեսական բաժնի դասատներից գան են Հարությունյան, որ էլի աշխատող է։ Ես պատրաստ եմ աջակցելու իմ սիրելի կոլեկտիվին, ես ասեմ, որ շուրջ համարյա 20 տարի ես այդ հիմնարկում աշխատել եմ և բոլոր այդ հիմնարկի բոլոր աշխատողներն էլ, անգամ այն մարդիկ էլ, ովքեր ինձ չեն աշխատում, ինձ համար սիրելի և հարգելի մարդիկ են, ես պատրաստ եմ միշտ էլ օգնելու խորհրդատվական կարգով, չեմ խանգարի, հաստատ կօգնեմ։ Աշխատանքիս մեջ ամենամեծ ձեռքբերումն եմ համարել այն, որ սաներս այսօր արդեն քոլեջի և այլ ուսումնական հաստատությունների լավագույն ուսանողներ են, բազմաթիվ մրցույթների դափնեկիներ, կփորձեմ լավագույն մասնագետներ պատրաստել նաև այստեղ, նշեց Վարդան Քոչարյանը։